հանգիր Վիգենին։ Հանգում եմ չի վերցնում։ Դանգի ասը պապան լավ չի թողգը։ Մի բան եղավ, գործի գլխին դու ես կանելու, հետո կտաս սոսիս։ Վախթանգը այդ տղեն չի դու լավ գիտես։
Այդ թող ես որոշեմ։ Երևի արդեն բոլորին ասել ես, հա՞։ Չէ, ոչ մեկը չգիտի։ Քեզ էի սպասում։ Հիմի, գնա, տղերքին ներս հրավիր։ Ստիմ ունեցած ինֆորմացիայի լիրավը պարձիկների հետ գործարկը չի կայացրել։ Քո իմացած ինֆորմացիան սխալը։ Այդ փողերը վաղը Հայաստանում է լինել։ Իսկ զբանը այդ վիրաբի հետ բիզնես անելը լավ գաղափար չէր։ Մոսոն կյանքում դրա հետ երբևէ։ Ինչ Մոսո։ Մոսոն չկա, հիմա ես եմ որոշում ներկայացնում։ Բայց ոչ մի անձնիամ, դու ոչ մեկին չես լսում ռոբ, դրա համար այսօր բաղրով տղեկի մեջ դժգոհություն կա, որոշ մարդիկ շատ դժգոհ են։ Մեկի անունը դուր։ Ասատենը Մլետովա։ Զորիկը, ինքը խնդրել է, որ տղեկը հավաքվեն, որովհետև քո հետ պրոբլեմներ ունի։ Վախթանգը համաձայնվել։ Ես Զորիկի վրա ժամանակ չեմ ծախսի, ինձ իմ փողերն են պետք։ Դու ինձ ասա վիրաբի հաշվապահնովա անունը գիտես։ Դա լավ գաղափար չի, Ռոբ։ Անունը ասա։ Գեղեմ։ Վիրաբ ջան, նորմալ է ամեն ինչ, հենա երևում ու արդեն։ Ինգրոպեջ չիչը բարձրացի, հասկացա։ Ինչ պատրաստա, երկու ժամից գումարը տեղում կլինի։ Ուշադիր ինձ լսի։ Ես դու ունես կես րոպե իմ բոլոր հարցերին պատասխանելու համար։
ճամփին ենք։ Հա, հանգուցալն մեր է դա։ Համոդարո Չկայացած գործարքի չեղած փողերը Շատ անմեղ գլուխներ կթռնեն Եթե մինչև առավոտ այդ փողը իմ մոտ չեղա Ռոբ Դու ասեցիր, որ չկաս այդ գործարքի մեջ։ Չկա գործարք, չկա փող։ Ես գործում լորջ մարդիկ են խառնված Ռոբ։ Իսկ ես թքած ունեմ։ Հա, հա, դրան դախիլ, անկուշտ շանվորդի։ Դու ես խոզի պատմությունը գիտես, Ռոբ։ Մուսավորի։ Սրատեղը առաջ արջի քթոթ էի պահում։ Լավ վինտ ձագեր, որ արդեն մեծացավ ես խոզին բերեցի գցեցի վանդակը որուտի։ Բայց գիտես ինչ եղա, խոզը Սատկացրեց արջին, գերավ։ Կուտի, կուտի։ Հիմա ես խոզը մենակ մի սահուտում։ Մեր կանգամ էլ բերեցի, են լավ կատաղատ շներից կսեցի։ Նրանց էլ սատկացրեց, խժրեց։ Հիմա մտացում եմ, տենասեսի մարդու միս էլ կուտի։ Որ արյան հոտ առավ կուտի։ Հույս ունեմ, առավոտ երբ արթնանամ, փողերը մոտս կլերով։ Հույսը լավ բան է, բայց ես շուտվանից առանց հույսի եմ ապրում։ Ու քեզ էլ խորհուրդ կտամ։ Խփելու են մի օր։ Ինքը անում է ինչ ուզում է, ոչ մեկի հետ հաշվի չի նստում։ Ուզում ես ասես հերը սխալվել է, հա՞։ Իսկ դու վստահ ես, սոս, որ Մոսոյի կամքով ես որ Ռոբը ռուլի տանում։ Ինչ ես ուզում դրանով ասես։
ինձ թվում է, որ դու ինձ հասկացար։ Չէ, չհասկացա, Վախտանգ, բան գիտես, ասա։ Հորդ մահանալուց ես իրա մոտ եմ եղել։ Մոսոն որոշել էր, որ սեղանի գլխին ես եմ նստելու։ Պայմանով, որ մի քանի տարի հետո ռուլը պետք է տամ քեզ։ Բայց մի քանի րոպեվա ընթացքում ամեն ինչ փոխվեց։ Մնացածը դու մտածի։ Վտանգավոր բան ես ասում, Վախտանգ։ Հա։ Բայց ավելի լավ է ես ասեմ։ Ինչ ես առաջարկում անեմ։ Քեզ ոչ մի բան էլ պետք չի անել։ Վաղը մենք զորիկի պահանջով հավաքվելու ենք։ Ու ամեն ինչ գնում է նրան, որ այդ վերջին անգամը կլինի, որ ռոբը կնստի սեղանի գլխին։ Ու դրանից հետո սոս, ամեն ինչ կլինի այնպես, ոնց որ ուզում էր իմ ընկերը ու քո հայրը։ Այլոս պապջան։ Բարև տղա ջան, նստի։ Մերսի պապջան։ Խնդրեմ։ Լսի Լևոն։ Պապ։ Երբ ես պատրաստում գործերդ ակադեմիա հանձնես։ Պապ։ Բարի մրցումներս վերջանան օր էլի։ Համել տրիներս ասում, որ հաղթելու մեջ շանսեր ունեմ։ Մեկ էլ տեսար սպորտի ասպարեզում էլ շարունակ եմ։ Բայց գիտես, մեկը մյուսին չի խանգարում։ Եթե շտապում ես, կարամ ճանապարհին քեզ իջացնեմ։ Չէ, լշուտ է, պապ ջան, գնա՞տը։ Հա՞։ Դե ուրեմն հանդիպում ենք երեկոյան։
Ձեր ցավը տանեմ։ Ես անձամբ Ռոբիդ եմ, ոչ մի բան չունեմ։ Ինքը ինձ աղբեր է, ամենայն դեպս ես իրան տենց ընդունում եմ, բայց ինքը իմ նկատմամբ ճիշտ չի վարվել։ Զորիկ, իսկ ավելի ճիշտ չլինի, սպասեինք Ռոբը գար, հետո նոր խոսենք։ Ռոբը ես ամեն ինչից կուրսի է, դրա համար ես ձեզ եմ ասում։ Շարունակի, Զորիկ, լսում ենք։ Վախթան ջան, այս վերջերս մի հատ լավ շինարարության տենդեր կար, մտա թեմայի մեջ, մարդ բան լցրի, որ այդ տենդերը ես շահեմ, մեշովներով փող եմ թափել, Ճապոնիայից նոր տեխնիկա եմ զակաս տվել, ում պետք էր համոզել եմ, ում պետք էր վախացրել եմ, այդ զակազն արդեն ջեբս էր, ու վերջի պահին հայտնվում է Ռոբը ու տենդերը ձեռիցը ստանում է։ Հիմա ես չեմ, դուք եք։ Ռոբը այդ քայլը իմ հանդեպ ճիշտ է անում։ Ռոբը կուրսի էր, որ դու խորացել ես այդ թեմայի մեջ։ Ոնց կուրսի չէր, Կամո ջան, ինքը անձամբ իր ձեռով դաբրոն տվել էր, Մոսոյի վախտով, Աստված հոգին լուսավորի։ Ամեն ինչ սենց չէր, այն ժամանակ միամանից էինք ուտում, ամեն ինչ հավասար էր, Ռոբը իրան աղբերավարի չի պահում, էլ չեմ խոսում, որ հակել է Վիրաբի հետ, Վիրաբը ես քաղաքում վերջին մարդը չի, ու ես սաղիս ակապնելու։ Ինչ անելու։ Այս հարցերը պետք է լուծում ստանան, թե չէ հետևանքներ կունենա։ Կներեք, որ մի քիչ ուշացա։ Ինչ որ Զորիկ ասեց, այդ ամեն ինչը սաղ ճիշտ է։ Այսինքն, Ռոբ, ուզում ես ասել, որ Զորիկի ձեռից այդ տենդերը խլել ես։ Ռոբ, ինչ որ բան կա, որ մենք չգիտենք։ Դո բան չկա, ցավը տանեմ, այնը մարդը իրա բերանով ասեց էլի, ուրիշ ինչ պտի լինի։ Բան կա, որ բոլորդ էլ չգիտեք։ Բասա իմանանք, Ռոբ ջան, զավսեք, դրա համար ենք հավաքվել։ Բան գիտես, ասա, ես աղբերությունից գաղտնիքներ չունեմ։ Ասում ես գաղտնիք չունես, հա։ Ասում ես գաղտնիքներ չունես։ Չէ, իմը ցենց սաղ ուղիղ գծովը։ Իսկ այդ որ մլիցեք հետ աղբերություն ես անում, դրա մասին տղեկը գիտեն։ Հիմա քո կյանքն է մազից կախված, Ռոբ, մեզնից մեկներ, դու պրոստատակ չես կարա կյանք խլես։ Նույնիսկ եթե կռիսա, Ամիրյանի մարդնա ծախված շուն էր, սաղիտ վրա հատա դոսյոնի հարակած այս կանաստության։ Ապացույց, նայեք ուսումնասիրեք, հարցեր կառաջանան, համեցեք։ Խնդրեմ։ Չեղ։
Օպերատիվ տվյալների Գեգամ Մանուկյանը եղել է այսպես կոչված քրեական հեղինակության վիրաբի անձնական հաշվապահ եւ վարել է նրա բոլոր կեղտոտ գործերը։ Ճշտում եք նրա կատարած վերջին շրջանի բոլոր կեղտոտ գործերը։ Սպանության ձեռագիրը խոսում այն մասին, որ Գեգամին պատժել է, իսկ դա նշանակում է, որ գրեվեք։ Լսում եմ։ Ինչ? Լևոնա? Որտեղ? Բայց բնականաբար ոչ ոք դեռ չի մտածում։
Հիմա ուր այդ անասուն է հիմա։ Կաղակից դուրս մեր մոտ։ Հիմա չեխնա հետը։ Սոսը գիտի։ Դեր չէ։ Սոսը տղեկի հետ հանդիպումից հետո թրել Մոսկվա։ Ես կզանգեմ կզգուշացնեմ։ Եթե Ամիրյանը պարզեց, որ մենք ես սպանության հետ որևէ առնչություն ունենք, մեր վերջն եկել է, իսկ նա կպարզի։ Վարդան Կարպիշն էր զանգի առավոտյան։ Քեզանից շատ դժգոհը։ Իսկ դու գիտես, թե ինքը ինչի անդունակ։ Ինքը գիտի ես ինչ ունեմ իրա դեմ։ Ամեն զոր թող իրան խելոք պահի։ Խոսքի ինչի մասին ա։ Դու իրա դեմ դոսիե ունես հավաքած։ Բա գիտես, սիրուն աչքերից համար էր մեր այդ բարեկամությունը անում։ Հայրիկունն ինչ ես անում։ Այավ ես կեզ հետո կզանգեմ։ Զենքը տանասունը մաշնիցըտ կողցել էր։ Սրանով ասաղիրը քակերը կերը։ Մա ուր այդ տանասուն է հիմա։ Հայրևնա։ Այդ ենքանը քաշի հանջուտվել է, չէ լիշում էր է գիրիգունը ինչ արը։ Ինչ ենք անում դրան։ Ռոբախպեր։ Բարև ապերո։ Բարլուս Ռոբախպեր։ Հորսայվ ես մեղ չունեմ ցավտանն։ Հորսայվ Ռոբախպեր, դու գիտես ես քեզ ինչքան եմ արգում սիրում, բայց այդ չեխը պտի աղպեր պատասխան տա մեզ։ Հորսայվ ինձի խփում է այդ չեխը աղպեր, ինձի խփելով նայ կուրտ ես ոնց է ճղեկոն նվեր տված աղպեր այդ չեխը, պտի ես ու դու իշտեք ինքը մեզի պատասխան տա այդ հիմա ներքևը։ Չեխը։ Ա, չեխը, աղպեր։ Ես ուզենք առում բախպրիս։ Ես մոտըքիս ես ծանութ է։ Շատ ծանութ է կարում։ Ես զենքը կործնա։ Նրան էլ էտ։ Ես կշել իսպանյակ ետա, հանգստանալ։
Ինչ ես այդպես նայում։ Երկու գիշեր ա տուն չես գալիս։ Կարամ իմանամ, ուր էիր։ Կինո է գնացել։ Ու ինչ կինո։ Քեզ շատ ծանոթ։ Կոչվում է, քեզ չի վերաբերվում։ Վիգենը առավոտը պիտի գար գնայինք պապայի գերեզմաններ։ Չգիտես ուր ա։ Այդքան շատ ես ուզում կասում չեխը կտանի։ Ռոբ, դու ախպորս լավն ա է, հա։ Դե մի հիմարություն չանի, փորձանքի գա։ Գնա վեկավ, որոսը ռոբն ասում։ Ուրախ եմ, որ ես օրինց հետ ես։ Ուրախ եմ, որ ես օրինց հետ ես։ Գիտես, միջև հիմա հավատիս չի գալիս, որ ես օրինց հետ ես։ Նվերդել, անչոպ դուրս եկավ, շնորակով է։